Ներկայումս բացակա ատամների վերականգնման լավագույն տարբերակը դա իմպլանտացիան է, որը թույլ է տալիս վերականգնել ատամների էսթետիկան և ծամողական ֆունկցիան։ Իմպլանտացիա անհրաժեշտ է կատարել այն ժամանակ, երբ բացակայում է մեկ կամ մի քանի ատամներ, կամ նույնիսկ լրիվ անատամության դեպքում։ Դոկտորից ճիշտ է, որ օրգանիզմը կարող է չընդունել իմպլանտը։ Ոչ, իհարկե, դա միֆ է և բացատրեմ, թե ինչու։ Իմպլանտը պատրաստվում է օրգանիզմի հետ համատեղելի նյութից՝ տիտանից, որը 99% դեպքերում սերտաճում է տալիս ոսկրի հետ, իսկ եթե չունենք սերտաճում, ապա դա իմպլանտացիայի ժամանակ առաջացած հնարավոր բարդություն է։ Դոկտոր, իսկ իմպլանտացիան ցավոտ է։ Ոչ, իհարկե, քանի որ ատամի իմպլանտացիան կատարվում է տեղային ազգայացման ներքո, և ատամի իմպլանտացիայի ժամանակ դուք զգում եք նույն անհարմարությունը, ինչը որ ատամի հեռացման ժամանակ։ Մեկ իմպլանտացիայի տևողությունը տևում է մոտ 30-ից 40 րոպե, և եթե լսեք բժշկի ցուցումները, ապա զերծ կմնաք հնարավոր բարդություններից։ Եղեք տեղեկացված։ Սիրով, Գոռ Օհանյան։